Ողջույն, այսօր Սիվլինթի տաղավարում զրուցել եմ միջազգային հարաբերությունների, հատկապես Կովկասի հարցերով իրանցի անվանի փորձագետ Էհսան Մովահեդյանի հետ։ Բարև ձեզ, հարգելի պարոն Մովահեդյան, շնորհակալ եմ հարցազրույցի հնարավորության համար։ Ես նույնպես ողջունում եմ ձեզ։ Շատ ուրախ եմ, որ ուղիղ և առարկայական խոսքի համար Հայաստանում ինձ այս հնարավորությունը ընձեռվեց։ Պարոն Մովահեդյան, Լեռնային Ղարաբաղի պատերազմից հետո Հարավային Կովկասում տարածաշրջանում նոր իրականություն ստեղծվեց։ Ինչպես եք գնահատում Իրանի դիրքերն այս նոր իրականությունում և արդյոք պատերազմի հետևանքով բացի Հայաստանի շահերից վնասվեցին նաև Իրանի շահերը։ Բիսմիլլահիր ռահմանիր ռահիմ։ Խոբ ջանգի 44 րոզի է Ղարաբաղ։ Հանուն բարեկութ Աստծո, այո, Ղարաբաղին 44 օրյա պատերազմը մեծապես վնասեց Իրանի Իսլամական Հանրապետության շահերը։ Գուցե սկզբում այնքան էլ պարզ չէր, թե որքան էր վնասի չափը, սակայն այժմ այն ակնհայտ է մեր քաղաքական գործիչների, փորձագետների և անգամ հասարակ մարդկանց համար։ Հայաստանն ու Իրանը որպես երկու պետություն ամենաշատ վնասը կկրեն, եթե ուշադրությամբ քայլեր չձեռնարկեն իրենց շահերի հաստատման ուղղությամբ։ Բացի այդ, Հայաստանն ու Իրանը պետություններ են, որոնք խոսելու միջոցով տարածաշրջանում, Հարավային Կովկասում փորձում են հասնել անվտանգության ու խաղաղության։ Սակայն կան խաղացողներ, որոնք ամենևին հետաքրքրված չեն տարածաշրջանի անվտանգությամբ և կայունությամբ։ Դրանց թվում կարող ենք նշել Թուրքիան, Իսրայելը, Մեծ Բրիտանիան, իսկ Ռուսաստանը ներկայում ցանկանում է հաշտեցնել կողմերին և կանխարգելել Թուրքիայի, Իսրայելի և Եվրոպական այլ երկրների միջամտությունը։ Թվում է, որ այս գործում Ռուսաստանը, հաշվի առնելով իր ներգրավվածությունը ուկրաինական պատերազմում, պետք է ավելի շատ ապավինի Իրանի ուժին և նրա ազդեցությանը, քանզի ենթադրելի է, որ ռուսական կողմն անհրաժեշտ ուշադրություն չի կարող դարձնել Կովկասի հարցերին։ Հետևաբար, անհրաժեշտություն է, որ ռուսական կողմն Իրանին ավելի շատ հնարավորություն տա, հատկապես Թուրքիայի ագրեսիվ քաղաքականության դեմն առնելու համար։ Խոսելով տարածաշրջանային անվտանգության մասին, ասեմ, որ հիմնական վտանգը ներկայացնող գործոնները անշուշտ Թուրքիայի և Ադրբեջանի փորձերն են Զանգեզուրի միջանցքի ստեղծման ուղղությամբ, ինչը հավանություն է ստանում Իսրայելի, Մեծ Բրիտանիայի և Արևմտյան երկրների կողմից։ Այդ ծրագիրը Սյունիքի մարզով հանդերձ Հայաստանի ինքնիշխանության դեմ է։ Հնարավոր միջանցքային ճանապարհով էներգետիկ խողովակաշարերի անցումն ու այլ հեռանկարները խաթարելու են Հայաստանի և Իրանի սահմանը։ Իսկ սահմանին սպառնացող վտանգի պարագայում Հայաստանը պաշարված կլինի ոչ բարեկամ պետությունների կողմից։ Գուցե այդ դեպքում Հայաստանը Վրաստանի վրա էլ չի կարողանա հույս դնել, քանի որ այդ երկիրն էլ ունի իր խնդիրները և հայտնի է Ռուսաստանի հետ ունեցած իր հակասություններով։ Ավելին, այդտեղ կա նաև Ադրբեջանի ու Թուրքիայի գործոնը։ Հետևաբար միակ պետությունը, որի հետ Հայաստանը կարող է հաղթահարել այդ դժվարությունները, ներկայում Իրանն է։ Իրանն էլ Հայաստանի հետ ունեցած սահմանի ընդհատման դեպքում կմնա թյուրքական պետությունների շրջափակման դեմ հանդիման։ Այդ կերպ նրանք կարող են փորձել իրենց ցանկությունները պարտադրել Իրանին։ Իհարկե կան նաև այլ վտանգներ։ Ուստի այս գործում Հայաստանի ու Իրանի միջև համագործակցությունը ու Հայաստան պետության ուշադրությունը ստեղծված վտանգների հանդեպ շատ կարևոր է։ Պարոն Մովահեդյան, Իրանի անվտանգության տեսանկյունից այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացումը հիմնականում վտանգում է Հայաստան-Իրան սահմանը, իսկ որոնք են մյուս կարևոր վտանգները Իրանի համար։ Այո, ինչպես նշեցի, մտահոգություններից մեկն այն է, որ դրա ստեղծման պարագայում վտանգվելու է հայ-իրանական սահմանը, ու երկու երկրները շրջափակման մեջ են հայտնվելու։ Միջանցքի ստեղծման դեպքում մեկ այլ մտահոգությունն այն է, որ Իրանն այդ կերպ Չինաստանից Եվրոպա դեպի Աֆրիկա ապրանքների և էներգակիրների տարածման տեսանկյունից աշխարհի համար առավել քիչ նշանակություն է ունենալու։ Բայց ինչպես հայտնի է, Իրանը մշտապես աշխարհի հաղորդակցությունների խաչմերուկում է եղել։ Շնորհիվ Իրանի աշխարհագրական հատուկ դիրքի, աշխարհի տարբեր երկրներ իրենց ապրանքների տարածման, արտահանման ու ներկրման համար նախընտրել են Իրանի տարածքը։ Այժմ Թուրքիան ու Ադրբեջանը ջանում են Իրանին զրկել այդ դերից։ Երկիրը, որի նավահանգիստները, երկաթուղին, ճանապարհները այլևս կարևորություն չեն ստանում, կորցնում է իր նշանակությունը։ Իսկ այդ իրավիճակն ուղղակիորեն ազդում է տվյալ երկրի անվտանգային միջավայրի վրա։ Այդ իսկ պատճառով Իրանի համար այդ տնտեսական հարցերը մեծ նշանակություն ունեն։ Իրանով անցնող ուղին բավականին հարթ է, այնիշ Թուրքիա և Ադրբեջանի առաջարկածները երկար են, ոչ հարթ և ավելի թանկ, քանի որ նաև ենթադրում են ծովային և ցամաքային ճանապարհներ։
Միջանցքի բացման հետ կապված Իրանի մեկ այլ խնդիրն այն է, որ դա կնպաստի տարածաշրջանում ՆԱՏՕ-ի ցամաքային ներկայությանը, մասնավորապես Իրանի, Չինաստանի ու Ռուսաստանի սահմաններին, Իսրայելի ազդեցության մեծացմանը Իրանի սահմաններին, Սիրիայի ահաբեկչական տարբեր խմբերի կազմավորումների անցման այդ տարածքով։ Դրանք այնպիսի հարցեր են, որոնք կվտանգեն ինչպես Հայաստանի ու Իրանի անվտանգությունը, այնպես էլ վնաս կհասցնեն Ռուսաստանին ու Չինաստանին։ Այդ իսկ պատճառով Հայաստանի կառավարությունը որևէ պարագայում չպետք է թույլ տա նման միջանցքի ստեղծում, մանավանդ որ այն կվտանգի նաև Հայաստանի տարածքային ամբողջականությունը ու ազգային անվտանգությունը։ Այդ հարցում զավեշտալի են Ալիևի հայտարարությունները Լաչինի ճանապարհի ու Զանգեզուրի միջև հավասարում դնելու հարցում։ Դրանք վկայում են Բաքվի իշխանությունների հանդգնության մասին։ Ուստի Հայաստանը, հաշվի առնելով այս վտանգները, պետք է վստահորեն մերժի դրանք, պնդելով, որ կա ճանապարհ, և եթե ցանկանում են անցնել, այդ ճանապարհը պետք է ամբողջապես գտնվի Հայաստանի անվտանգության ուժերի վերահսկողության տակ։ Իհարկե, իրանցիներն էլ կարող են օգնել անհրաժեշտության դեպքում, ռուսներն էլ, սակայն այդ ճանապարհի բացումը միջանցքի ձևով միանշանակ վտանգ է պարունակում։ Աղա դոկտոր Մովայեդյան, մալում աստ կե դարին ռուս։ Հայտնի է, որ այս օրերին Ադրբեջանի և Իրանի միջև երկկողմ հարաբերություններն ավելի ու ավելի լարված են դարձել։ Ադրբեջանը Իրանի դեմ ուժեղ քարոշություն է իրականացնում։ Օրինակ, Թեհրանում Ադրբեջանի դեսպանատան վրա հարձակման համար Բաքվի իշխանությունները բացահայտորեն մեղադրեցին Իրանի կառավարությանը։ Ադրբեջանը նաև փորձում է միջամտել Իրանի ներքին գործերին, հատկապես նրա հյուսիսային սահմաներին։ Ստեղծված իրավիճակում մի շարք փորձագետների կարծիքով Ադրբեջանը կարմիր գծեր է հատում Իրանի հետ հարաբերություններում։ Դուք համակարծիք եք այդ տեսակետի հետ, և ըստ ձեզ ո՞րն է Ադրբեջանի նման քաղաքականության պատճառը։ Ժողովրդի Ադրբեջան մդդաթաս ազ խաթի ղերմզայ եքե բայդ դար ռաբաբեթ բա ժողովրդի իսլամի Իրան։ Ադրբեջանի Հանրապետությունը երկար ժամանակ է ինչ անցել է կարմիր գծերը Իրանի հետ հարաբերություններում, որոնք պետք է պահպաներ։ Իրանական կողմն այսքան ժամանակ համբերատար է եղել իր մտեցումներում, հաշվի առնելով, որ Շիա Մահմեդականներ են ապրում այնտեղ։ Բոլոր դեպքերում մեր հարաբերություններն էլ սահմաններ ունի։ Մասնավորապես վերջերս նկատում ենք, որ Իրանի դիրքորոշումը Ադրբեջանի հարցում ավելի կոշտ է դարձել։ Ադրբեջանի նման պահվածքի պատճառը այն է, որ Ալիևի կառավարությունը ոչ թե առաջնորդվում է սեփական երկրի շահերով, այլ Թուրքիայի, Իսրայելի, Մեծ Բրիտանիայի կամ ՆԱՏՕ-ի անդամների շահերով։ Բնականաբար, երբ նման քաղաքականություն ես որդեգրում, ստանում ես այնպիսի արդյունք, որին ականատես ենք լինում։ Ինչ վերաբերում է Թեհրանում Բաքվի դեսպանատան միջադեպի հետ կապված լարվածությանը, ապա հիմա լիովին պարզ է, որ այն ծրագրված էր։ Նպատակը ճնշելն էր Իրանին, պատրվակ փնտրել դիվանագիտական շփումներն ավելի նվազեցնելու Իրանի հետ, հարաբերություններն ավելի սրելու, ինչպես նաև անկայունության և պատերազմի միջավայր ստեղծել։ Այդ ծրագրերը մշակվել են Թուրքիայի, Իսրայելի, ՆԱՏՕ-ի և առհասարակ Եվրոպայի կողմից։ Ալիևին էլ հանձնարարվել է գործընթաց սկսել, այսինքն նա ոչ թե քաղաքականության հեղինակն է, այլ գործիք է։ Լիովին պարզ է, որ հարցակում գործած անձը արարքը կատարել է անձնական նկատառումներից ելնելով։ Նրա կինը Բաքվից էր, չէր կարողացել նրան գտնել, որովհետև տեղեկություն չուներ։ Կինը Բաքվի դեսպանատան աջակցությամբ առանց անձնագրի գնացել էր Բաքու։ Դրանից հետո ամուսնուն տեղեկացրել են, թե կինը դեսպանատանն է։ Խնդիրներ են առաջացել կնոջը փնտրելու հարցում, մինչև դեպքը տեղի ունենալը։ Հետո ադրբեջանական կողմը սկսեց մի շարք կեղծ տեղեկություններ տարածել այդ մարդու մասին, թե նա իբր կրոնական խմբի անդամ է եւ այլն։ Մենք շատ լավ հիշում ենք Ալիևի կառավարության պահվածքը, երբ նմանատիպ հարցակում եղավ Լոնդոնում Ադրբեջանի դեսպանատան վրա։ Որևէ բողոք չհնչեց։ Ի վերջո, գործի մանրամասն եւ անկախ քննության պահանջով էլ հանդես չեկան։ Սակայն երբ այս դեպքը եղավ, անգամ կես, մեկ ժամ չանցած սկսեցին մեղադրանքները։ Մերթ ասացին, թե հայր, Մերթել, թե որտեղից կարող էին իմանալ, պարզ չէ։ Իրանի կառավարությունն ինքն է այդ հարցակումն իրականացրել։ Այդ ամենը ուղեկցվում էր Իրանի դեմ բացասական քարոշչությամբ։ Տպավորություն էր, որ այդ աշխատանքը նախապես համակարգված էր։ Դրա համար պատրաստի վիճակի էին բերվել քարոշչական և տեղեկատվական աղբյուրները, սպասում էին կատարվեր, որ Իրանին մեղադրեին։ Դրանից հետո նորից քարոշչություն էր տարվում տեսանյութերի միջոցով, որոնցից մեկը շատ հին դեպք էր, և այդ կերպ ջրի երես էին դուրս գալիս նրանց մանիպուլյացիաները, այսինքն նման բաներ շատ արվեցին, և բարեբախտաբար լայն արձագանք չգտան։ Անդրադառնալով Եվրոպայի քաղաքականությանը, ինչպես գիտենք, Եվրամիությունը քաղաքացիական ոչ զինված առաքելություն է ուղարկում Հայաստան, և ինչպես գիտենք, Իրանն էլ է հետաքրքրված խաղաղության հաստատմամբ։ Հետևաբար եվրոպական պատվիրակության ուղարկումը Իրանի տեսանկյունից դրական թե բացասական իրողություն է։ Սուլհ ու ամնիատ դար մանտաղի կի բեսիար չիզ մատլուբի հաստ, իչ կաս մուխալիֆ նիստ։
Խիստ ցանկալի է, որ ջանքեր գործադրվեն տարածաշրջանի խաղաղության և ամրապնդման ուղղությամբ։ Սակայն եթե ցանկանում ենք գնահատել գործընթացը, պետք է հաշվի առնենք նախորդ 50 հոգանոց առաքելության արդյունքները։ Այսինքն գնահատենք ոչ զինված առաքելության գործնական ներկայությունը իրական օգուտներ կարող է տալ, թե ոչ։ Ես չեմ կարծում, թե էական օգուտ կարող է տալ։ Դա ավելի շատ դիվանագիտական ժեստ էր։ Կարծում եմ, նրանց ներկայությունը ավելի շատ Ռուսաստանի հետաքրքրությունների դեմ էր, քանզի Ռուսաստանի դիրքորոշումն այն է, որ նա միակ ուժն է, որը կարող է Կովկասում կայունությունը ու խաղաղություն ապահովել։ Այդ իսկ պատճառով դա Ռուսաստանի համար անհանգստանալու պատճառ է և բացասական իրողություն, մանավանդ հաշվի առնելով տարածաշրջանի ընկալումը Ռուսաստանի համար։ Հետևաբար ես կարծում եմ, որ դիտորդական առաքելությունն իրականում ավելի շատ կմեծացնի լարվածությունը, քան կնվազեցնի։ Բացի այդ, չեմ կարծում, թե Ադրբեջանը իրական դիմադրություն ցույց կտա առաքելության ներկայությանը։ Դա ավելի շատ արտաքին տեսքի համար է։ Մենք գիտենք Ադրբեջանի ու Եվրոպայի միջև կապերը հատկապես նավթի և գազի վաճառքի հարցերում։ Եվ երբ առաջին պլան մղվեն նավթագազային ծրագրերն ու էներգակիրների հարցը, նաև հաշվի առնելով Ռուսաստանի զբաղվածությունը Ուկրաինայի դեմ պատերազմում և նրա բարդ հարաբերությունները Եվրոպայի հետ, Ադրբեջանը մեծ նշանակություն կստանա։ Այդ տեսանկյունից արևմուտքի համար Հայաստանի անվտանգության հարցն այնքան կարևոր չէ, և առաքելության ուղարկումն ավելի շատ խորհրդանշական քայլ է։ Իրականությունն այն է, որ միակ պետությունը, որ մեծապես հետաքրքրված է Հայաստանի խաղաղությամբ ու այդ գործում շահերը 100%-ով համապատասխանում են, Իրանն է։ Հայաստանի այդ շահերի համընկման տեսանկյունից առաջինը մենք ենք, հետո Ռուսաստանը։ Իրանը Հայաստանը ընկալում է որպես իր թոքերը, քանզի 40 կիլոմետրանոց հայ-իրանական սահմանի կորստի դեպքում արդեն նշեցի, թե ինչ անվտանգային, տնտեսական, քաղաքական վտանգներ կարող են ստեղծվել Իրանի համար։ Հետևաբար Հայաստանի անվտանգությունը ավելի լավ ապահովելու տեսանկյունից լուծումներից մեկը այն է, որ իրանցիներն ավելի շատ ներկայություն ունենան Հայաստանի հարավում։ Դրա համար անհրաժեշտ է լավ ճանապարհներ երկրի հարավում, տուրիստական հոսքերի համար ավելի լավ ենթակառուցվածքների ստեղծում, հյուրանոցների կառուցում, իրանական ընկերությունների ներգրավում, ինչը թույլ կտա, որ Հայաստանի հարավում ավելի շատ իրանցիներ լինեն։ Երբ իրանցիները գան հանգստանալու, այցելեն Սյունիքի մարզի գեղեցիկ քաղաքներ Գորիս, Կապան, բնակչությունը շատ լինի, այդ դեպքում անվտանգային սպառնալիքները ավելի քիչ կլինեն։ Սրանք գաղափարներ են, որոնց կարծում եմ Հայաստանի կառավարությունը ավելի շատ պետք է ուշադրություն դարձնի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Կներեք, եթե մի փոքր երկար խոսեցի։ Հիշեցնեմ, որ այսօր Սիվլենտի տաղավարում զրուցում էի Կովկասի հարցերով իրանցի փորձագետ Էհսան Մովաեդյանի հետ, իսկ հարգելի դիտորդներ, ես ձեզ հիշեցնեմ, որ դուք կարող եք աջակցել Սիվլենտին, ինչպես Հայաստանից, այնպես էլ արտերկրից, մուտք գործելով Սիվլենտի կայքեջ և սեղմելով Donate կոճակը։ Հաջողություն, շնորհակալություն, կհանդիպենք։